Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության հայտարարությունը. Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը զանգվածային լրատվամիջոցներին և սոցցանցերի օգտատերերին համոզիչ կերպով կոչ է անում զերծ մնալ չստուգված ոչ պաշտոնական տեղեկատվություն տարածելուց։ Անհրաժեշտ է հստակ գիտակցել, որ հակառակորդը, բացի բուն մարտական գործողություններից, իրականացնում է նաև տեղեկատվական լայնամասշտաբ հարձակում հնարավոր բոլոր խողովակներով, ինչը ենթադրում է հսկայական ծավալով ապատեղեկատվության տարածում, մասնավորապես նաև սոցիալական հարթակներում։ Հորդորում ենք դրսևորել զգոնություն և կամաթեակամա մասնակիցը չդառնալ հակառակորդի ձեռնարկած հերթական սադրանքին։